Activist Վարդգես Գասպարիի նկատմամբ այսօր դատական սանկցիա կիրառվեց, թեև նա անբաստանյալի կարգավիճակում չէր։ Նա հրաժարվեց ոտքի կանգնել, երբ դահլիճ մտավ դատավոր Արմեն Բեկթաշյանը։ Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում Գասպարին մասնակցում էր նույն հաստատության բակում նախորդ տարվա հունիսի 12-ին օդամղի ճարտարճանակից կրակոցներ արձակած Հայկ Գյուրեղյանի գործով դատաքննությանը։ Բայց դուք հարկերու բան եք, ձեր մտերներից 51-ից 48 է Մամորինի է ճանաչել, դուք դրանից պետք է համաձայնվել։ Նրան դատական կարգադրիչները դատավորի հրահանգով դուրս բերեցին նիստերի դահլիճից։ Դուք միայն ունեք բիրքուս, ոչ մի օրինական։ Մտածում եք դատականությունը։ Դուք ստված չեք օրենքով։ Ազատ եք դահլիճով։ Դատանի միջանցքում մոտ 10 րոպե Վարդգես Գասպարին պառկած մնաց։ Ընդմիջումից հետո հայտարարվեց, որ Հայկ Գյուրեղյանի պաշտպանությունը այսուհետ կիրականացնի հանրային պաշտպան Անժելա Հոբոսյանը, քանի որ Հայկ Գյուրեղյանը դատանի որոշմամբ 10 ժամով իրավունք չունի մասնակցել դատավարությանը, պաշտպանը միջնորդեց հետաձգել դատական նիստը։ Թեև դատավորը առարկում էր, այնուամենայնիվ դատական նիստը հետաձգվեց մինչև հունվարի 28-ը։ Հայկ Գյուրեղյանի հայրը կարծում է, որ առանց իր որդու կարծիքը հարցնելու, պաշտպան նշանակելը և դատավարություն անցկացնելը մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Դա նմանվում է, ասենք, 37 թվականի դատավարություններին, ուրիշ ոչ մի բան։